Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Արևմտյան Հայաստանը չի հանձնվել եւ կշարունակի բարձրել իրավական հիմքով Արմենակ Աբրահամյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարներով 13-րդ խորհուրդ։ Համիդյան Վարչախումբը ցեղասպանության ժխտման հիմնական թեզերու հիմնադիր մաս 3-րդ։ Կարևորած Հայաստան Եվրամիություն ԱՄՆ Հայաստան Փարս համագործակցի միջոցառում են Երկրքիերթյան կոմպան։ Նորեր չավախեն, հատերականի մեջ օրնշանավորվեցավ բարեն ֆլեշմոբով։ Շատերը կհարցուն ինձի, ով կա քո թիգունքդ, ես կպատասխանեմ, թիգունքս ունիմ 2 միլիոն զոհեր։ Ասանք Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը կարագած իրեն առաջին մղող ուժը։ 27 ապրիլ Ծիրանակաբերդին ու Շամալին տարածքը տեղ ունեցավ հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի ոգեգոճման արարողությունը, որ ավարտեն յետք Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Վեստն Ամնյաթիմի թղթակցին հետապազրույց ունեցավ եւ ներգրավված իր կանխատեսումները դատաշրջանը տեղ ունեցող իրադարձությունները վերաբերյալ ու ընդգծեց, որ ադփոլ իրադարձությունները կապված են Արևմտյան Հայաստանի Հանրապետության հետ։ Դասանյութը արկա Վեստն Ամնյաթիմի YouTube-յան էջին վրա։ 29 ապրիլ տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 12-րդ խորհուրդը։ Նիստեք նախագահ էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարգոսյան։ Նիստին ընթացքը քննարկված է Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները ներկայացած են ելույթներով, որտեղ ներկայացված են հայրենի իրականացված ցեղասպանության զոհերի ոգեգոճման արարողությունները ու ատեն կատարած աշխատանքները։ Միջոցառումները տեղ ունեցան Ժնևի, Մոնտելյորա Նապոլի, Լիոնի, Բուենոս Այրեսի, Մոնտեբելյոյին, Մոնտեվիդեոյին, Երևանի մեջ։ Ուրուգվայի մեջ Արևմտյան Հայաստանի հոբածոս դոկտոր Պաբլո Թալյանյան ընդգծեց, որ միջոցառման ներկային գտնված Ուրուգվայի նախագահ Լուիզ Լակաժեպոն, արտաքին հարաբերությունների նախարար Օմար Պագանին, Ուրուգվայի արտաքին գործերու փոխարտուղար Նիկոլաս Ալբերտոնին, շարքային նախարարներ եւ խորհրդականներ, քաղաքական հասարակական քորտիչներ։ Լոս Անջելեսի մեջ Արևմտյան Հայաստանի հոբածոս Արման Գրիգորյանի ելույթի մեջ ասացելած է ԱՄՆ Գալիֆորիա նահանգի Մոնտեբելո քաղաքի մեջ գտնվող հայրենի իրականացված ցեղասպանության զոհերի ուսահամալիր, որտեղ հարգակի դուրը քեմատուցած հայրենի իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին։ Կառավարության իստին ատեն քննարկվեցավ նաև 27 ապրիլ Ծերնակապերտին ուսահամալիրին տարածքը տեղ ունեցած ոգեգոճման արարողությունը։ Հայրենի իրականացված ցեղասպանության ժխտումը ցեվով բազմաշերտությամբ հաջող օրինագծ առաջ հաջորդող եւ ցեղասպանությունների ժխտողական քաղաքականության մշակման իրականացման համար։ Ինչպես կնշեց սոցիոլոգ եւ պրոֆեսոր Ստելին Գոհեն, անցյալի վճռագործությունների փաստը թաքցնելու ամենաագնարու փորձը թուրքական կառավարության փորձն է։ Ացիադարձությունները արձանագրված են ինչպես Օսմանյան աղբյուրներու մեջ, այնպես էլ ժամանակին դիվանագիտական զեկույցներու մեջ, վերապրողներու վկայություններու մեջ եւ ավելի ուշ պատմագիտական դատություններու շրջանը։ Հոդվածի նշանակությունը կնակարթարված է Միաթիվին Գայկը։ Կարևորած Հայաստան 05 ապրիլ կայացած Եվրամիություն Ամերիկա Միացյալ Նահանգներ Հայաստան Փարձր Մակարդակի միջոցառում էին յետք։ Ասոր Մաքսինիքսի Կիպրոկոկը գրած է Եվրոպական Հանձնաժողովին հարևանության եւ ընդլայնման փառանցություններու հարցերով գլխավոր դնորեն Քերթյան Գոմբման։ Կակնկալեմ Հայաստանի շարք մնեգացիներու հետ հանդիպմանը քննարկած Եվրոպայի եւ Հայաստանի միջև ավելի սերտ համագործակցության առաջնահերթությունները եւ հացահայտիր գայունության եւ աճի հնարավորությունները մեր նոր ծրագրին շրջանակը, նշած է Բաշտոնյան։ Չավախքի մեջ տեղադրվի 40 հսկող տեսախցիկ, նոր տեսախցիկները գայտնեն ոչ միայն Չավախքի մեջ, այլև քյուղերու մեջ։ Ավտանգություն ապահովելու համար Չավախքի քաղաքապետանը 24,070 լարի արժողությամբ էլեկտրոնային մրցույթ էր հայտարարած 40 տեսախցիկներու ձեռքբերման եւ տեղադրման համար։ ԿՄ-ի տեղադրման մրցույթը հայտարարված է 08 ապրիլ եւ ավարտված է 16 ապրիլ։ Տեսախցիկները պետք է տեղադրվեն պայմանագրին, ստորագրում են 40 հարցության նորվա ընթացքը։ Չավախքի մեջ ֆերմերները կկճատեն կարտոֆիլի ընթաշները, Չավախքի մեջ մեկնարկած է կարտոֆիլի ցանկի շրջանը։ Որոշ ֆերմերներ նախորդավա փերքին անհաջող իրացման պատճառով աստարի կճատած են կարտոֆիլի ընթաշները։ Մրճախետ յուղեն Ենոկ Պապաջյան կարտոֆիլի ցանկադատությունները կճատած է 1 հեկտար եւ 2023-ին Չավախքի մեջ ցանված է 10,918 հեկտար կարտոֆիլ, ստացված է 223,148 տոննա փերք։ 2023-ին 2022-ին համեմատ կարտոֆիլի ցանկադատությունները աճած են 2022-ից ցանված է 10,775 հեկտար հողատարածքին վրա, ստացված է 169,120 տոննա փերք։ Տվյալ են այն մասին, թե ինչպես կփոխվի աստիճակագրությունը 2024-ին կհավաքվեն միայն տարեվերջին կամ 2025-ին սկիզբը։
29 ապրիլ ամբողջ աշխարհի մեջ կնշվի բարի միջազգային օրը։ Երևանի Թատրոնի և Կինոյի Պետական Ինստիտուտի մեջ տոնը նշանավորվեցավ բարեն ֆլեշմոբով։ Նախաձեռնությունը խորեոգրաֆային ամբիոնին է։ Բարեն ֆլեշմոբը նվիրված էր ԵԹԳԲ-ի ընթացախոս Կարեն Ավանդական, երկբային խումբի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Արևմտյան Հայաստանի վերյալ զավակ, Արևելյան Հայաստանի մշակույթին վաստակավոր քորտիչ Քաքի Քինոսյանին վառ հիշատակին։ Ուսանողները միացան է պրոֆեսոր ընթացախոսական և վարչական կազմի ներկայացուցիչները ԵԹԳԲ-ին ռեկտոր Սառան Ալբանցյանի գլխավորությամբ։ Այսօրվան համար այսքան, լրիվ ավարտին կունկնդրին Կոմիտաս երգը Սերգեյ Խաչատրյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։